նրան հերոսության մղելով։ Այդ փորձերը ժամանակավրեպ են ադրբեջանցի զինվորը հերոսանալու առիթը վաղուց բաց է թողել, հայտարարել է Դավիթ Կարապետյանը։ Շտապեք ապահովագրել ձեր ավտոմեքենան, հունվարից հետո ապակտրոն ձեռք բերելու դեպքում ստիպված եք լինելու նաև տուգանք վճարել 10 օրվա համար 5000 դրամ։ Այս պահի դրությամբ Հայաստանում հաշվարված 430 000 տրանսպորտային միջոցներից 260 000-ն արդեն ապահովագրված է։ Ձեռք բերած ապակտրոնների թիվը հատում է 60%-ի սահմանը։ Ապահովագրական ընկերություններն էլ արդեն սկսել են փոխհատուցման գործընթացը։ Հաշվի առնելով, որ ծրագիրը մեր երկրի համար նոր է, նաև հաշվի առնելով մասշտաբները, բնականաբար ընթացքում առաջ են գալիս որոշ տեխնիկական խնդիրներ, նաև բովանդակային անհամաձայնություններ։ Վարորդ ավտոտեսուչ ապահովագրական ընկերություն Երանգյան Սուր կողմերի մասին ավելի մանրամասն։ Նոր տարի ալկոհոլ կենացներ, ամանորի առաջին ժամերից սկսած մեքենաները շատ վարորդների համար դարձել էին անկառավարելի, իսկ պատահարներից հետո նրանց զանգերից չէին լռում ապահովագրական ընկերությունների հեռախոսները։ Դարձ սկիզբը ավելի ծանրաբեռնված էր, որովհետև նախ մենք այդ ռիթմը ինչ-որ չափով պատրաստ էինք տեսականորեն։ Ընկերությունները հունվարի 1-ի գիշերվա ժամը 1-ից աշխատել են ծանրաբեռնված, նրանք մինչև այսօր իրազեկվել են 700 պատահարների մասին հրավիրվել դեպքի վայրեր։ 300-ի մոտ դեպքերով արդեն տուժողները գրավոր դիմել են ապահովագրական հատուցում ստանալու համար։ Ապահովագրական 8 ընկերություն արդեն սկսել է հատուցել հաճախորդներին։ Ռեսոն իր հաճախորդներից 174-ի հետ գործ է ունեցել։ 31-ի դեպքում իրենց հաճախորդներն անմեղ են, հատուցելու է հակառակ կողմը, իսկ հա 43-ն ընկերությունից արդեն ստացել է իր գումարը։ Գումարը 6-ից 7 միլիոն դրամի սահմաններում է։ Նույնպես այս են գործերն են, որոնք արագացված ընթացակարգով են գնում, այսինքն չենք սպասում ԳԱԻ-ի եզրակացությանը։ Շատ տրանսպորտային միջոցներ դեռ գտնվում են պետավտոտեսուչների հսկողության տակ։ Մեղավոր կողմին ապահովագրականը բացահայտելու է նրանց օգնությամբ։ Դրանք խոշոր պատահարներն են։ Մեքենաների կրած վնասը մեծ է, հատուցումն էլ համապատասխանաբար մեծ կլինի։ Աքիլես կենտրոնը պետավտոտեսուչների մասով շատ է դժգոհություններ ստանում։ Ըստ վարորդների, նրանք ուշ են ժամանում դեպքի վայր, դուգանային հրապարակից մեքենան վերցնելուց փող են պահանջում։ Երբ վարորդները եւ ապահովագրական ընկերությունները փոխհամաձայնության են գալի վթարի կապակցության, ապա ճանապարհային ոստիկանությունը պահանջում է գումարներ, չես իմանում ինչի։ Վարորդները ըստ Էդուարդ Հովանեսյանի ճանապարհային ոստիկանների համար թիրախ են դարձել։ Գյուղի մարդը մի դեպք է եղել, մի բան է եղել, պիտի մեքենայով դուրս գա թեկուզ եւ չի վարում, չի դեմ, բայց վարում արդ պտի 50,000 դրամի տուգան վիզ ապարոժեցով իրական Մասկվիչով։ Օրենքը ոչ մի բացառություն չի սահմանել, ոչ մի տարբերություն չի դրվել տարբեր տրանսպորտային միջոցների եւ տարբեր սոցիալական ծագում ունեցող սեփականատերերի մեջ, այդպես պատճառով էլ ճանապարհային ոստիկանությունը օրենքը կիրառում է բոլորին հավասար չափով։ Վարչական իրավախախտումների մասին օրենքով 50,000 դրամ տուգանք սահմանված է ապա պայմանագիր չունենալու, 10,000 դրամ ապա կտրոնը սահմանված տեղում չփակցնելու համար։ Պետավտոտեսուչների մասին ողոքներով վարորդները Աքիլեսին, իսկ ապահովագրականների մասին Վահան Ավետիսյանին են դիմում։ Դեպքի վայր ապահովագրականների աշխատակիցները հաճախ չեն ժամանում Երևանի համար նախատեսված 45 րոպեի ընթացքում։ Եթե այդ ժամկետում չեն ժամանում դեպքի վայր, ապա պատահարի մասնակից կողմերը կարող են փաստաթղթավորել, այսինքն ոստիկանության արձանագրություն եւ մեքենայի վարորդի սեփականատիրոջ վերաբերյալ տվյալները անհատականացնող փաստաթղթերով ներկայանալ ապահովագրական ընկերություն։ Սա շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ գիտակցեն, որ իրենք պարտավոր չեն այդ ժամկետներից ավել դեպքի վայրում սպասել ապահովագրական ընկերության ներկայացուցիչներին։ Ավետիսյանը վարորդներին հիշեցնում է ապահովագրականների մեկ պարտավորության մասին եւս. Եթե դժողն ընտրել է վերանորոգման միջոցով հատուցման ճանապարհը, ապա ապահովագրականը պարտավոր որը ներկայացնել 3 վերանորոգող ընկերության ցանկ, որոնց տեխնիկական հագեցվածությունը ստուգել եւ որոնց գրանցված են Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյում։ Արմինե Պետրոսյան, Հակոբ Թումանյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Կառավարությունում այսօր մեկնարկել է նախարարությունների եւ կառավարությանն առընթեր պետական գերատեսչությունների 2010-ի գործունեության հաշվետվությունների քննարկումը։ Մինչ հաշվետվություններին անդրադառնալը վարչապետը նշել է, որ անդրադարձ է արվելու նախարարությունների կառավարության 2010-ի գործունեության ծրագրից բխող գերակա խնդիրներին եւ միջոցառումների ծրագրի իրականացման արդյունքում արձանագրած հաջողություններին ու բացթողումներին։ Հաշվետվություններով հանդես են եկել կրթության եւ գիտության, քաղաքաշինության, տրանսպորտի եւ կապի, ֆինանսների եւ բնապահպանության նախարարները։ Կառավարության անդամները ներկայացրել են իրականացրած միջոցառումների արդյունքները։ Անդրադառնալով արձանագրված պատերացումներին եւ բացթողումներին, վարչապետ Սարգսյանը բացատրություններ է պահանջել դրանց վերաբերյալ եւ նախարարների ուշադրությունը հրավիրել չկատարված միջոցառումների վրա, հանձնարարելով դրանք վերցնել անձնական հսկողության տակ։
Արդարադատության նախարարն աշխատանքը սկսում է համակարգի բարեփոխումներից, պաշտոնավարման 100-ի օրը չավարտած, Հրայր Թովմասյանն արդեն գիտի ինչից սկսել։ Նախ անհրաժեշտ է մշակել նոր հայեցակարգ, երկարաժամկետ ռազմավարական ծրագիր, որտեղ հստակ կնշվի նպատակներին հասնելու ժամանակացույցը, կատարվող աշխատանքներն ու ֆինանսական ռեսուրսները։ Իսկ մինչև այդ որոշ ոլորտներում իր պատկերացումների վերաբերյալ նախարարն այսօր պատմել է լրագրողներին, թեև Հրայր Թովմասյանը նշանակվելուց հետո աշխատանքային 20 օր է ունեցել, սակայն քաղաքացիների ընտրանքները հիմք ընդունելով արդեն պատրաստ է բարեփոխումներ սկսել համակարգի ծառայություն մատուցող օղակներում։ 100 օրը որպես ծրագիր ներկայացնելու կամ որպես արդեն իսկ կատարված աշխատանքներ ներկայացնելու եւ կարճ է եւ երկար է։ Ոչ կարճաժամկետ ու պոպուլիստական լուծումներին, չկան անլուծելի խնդիրներ, այլ կան դրանք լուծել չցանկացողներ։ Արդարադատության նորանշանակ նախարարը չսպասելով 100-օրյա ավանդույթին, նշանակումից 1 ամիս հետո արդեն պատրաստ է ներկայացնել իր ծրագրերը։ Հրայր Թովմասյանը ցանկանում է իրականացնել ամբողջական քայլեր, որոնց վերջնարդյունքում արդարադատության համակարգում բարեփոխումներն ակնառու կլինեն։ Նախարարություն լրատվամիջոցներ, նախարարություն հասարակություն և վերջապես նախարարությունն իր խնդիրներով բարեփոխումները համակարգում զուգահեռաբար կընթանան այս երեք ուղություններով։ Չէի ցանկանա, որ մամուլը արդարադատության նախարարության մասին գրեր այնպիսի հոդվածներ, որոնց սկզբից կարող էիր դնել, աղջի լսել ես ու փորձել շարունակել։ Բացու թափանցիկ աշխատանք լրատվամիջոցների հետ, սպառիչ պատասխան յուրաքանչյուր հրապարակմանը, այս ուղությամբ նախարարությունում նույնիսկ փոքրիկ թիմ է ձևավորվելու, անելիքները շատ են նախարարություն հասարակություն հարաբերության ուղությամբ, եթե կա խնդիր, որի վերաբերյալ 3 անգամ դիմում են նախարարի միջնորդությանը, ուրեմն հարցը հրատապ լուծման կարիք ունի, ասում է նախարարն ու վկայակոչում 20 աշխատանքային օրվա որոշ դիտարկում։ Կրճատվել է քաղաքացու կեցության մասին արտասահման ուղարկվող տեղեկանքների պետական վավերացման ժամկետը, կնիքի համար բավարար է ընդամենը 24 ժամը, կամ ասենք զաքսում ամուսնության գրանցման համար 30 օրվա փոխարեն կբավարարի 5-ից 7 օրյա ժամկետը, կավելանան նոտարական գրասենյակները, կստեղծվի կրտսեր նոտարի համակարգը, որն էլ իր վրա կվերցնի որոշ պարտականություններ քաղաքացուն ազատելով փաստաթղթային քաշքշուկից։ Իմ պատկերացում հետևյալն է. Ես կգնամ նոտարի մոտ, կասեմ ես Հրայր Թովմասյանը, թե Պողոս Պողոսյանը, ահա իր տան վկայականը, ես ուզում եմ մետկոնը գնել։ Նոտար ինձ կասի, որ եկեք վաղը չեմ իսօր կամ 4 օրից հետո եկեք, և թե ծանրաբեռնված ա ծանրաբեռնված, չի գրանցված անձիկ կան թե չկան, կալանքի տակ ա թե կալանքի տակ, չի տվյալ վաճառողը ամուսնացած ա թե ամուսնացած, սա կլինի արդեն նոտարի խնդիրը։ Նպատակին հասնելու համար նախարարը նույնիսկ մտադիր է ստեղծել առանձին խումբ, որը կհետևի համակարգում ծառայություն մատուցողների աշխատանքին, կալանավայրերում ևս փոփոխություններն անխուսափելի են, չի բացառվում, որ վերանայվի քրեական օրենսգիր, հարկավոր է բարձրացնել որպես պատժամիջոց կալանքի դերը։ Շատ են դեպքերը, երբ կարելի է օգտագործել տնային կալանքի մեխանիզմը, կալանավայրում բջային հեռախոսների առկայությունը ևս անընդունելի է, երևույթը ազատազրկման սկզբունքին դեմ է, համոզված է նախարարը։ Բացի այդ, պետք է հրաժարվել զորանոցային տարբերակով կալանավորներ պահելու ռեժիմից, քանի որ մարդն այստեղից ուղվելու փոխարեն ազատություն է վերադառնում որպես այլ արժե համակարգի կրող, նախընտրելի է պահման անհատական խցային տարբերակը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Կրթության և գիտության նախարարն էլ այսօր ներկայացրեց իր ղեկավարած ոլորտի 2011-ի ռազմավարությունը, մանկապարտեզից մինչև գիտությունների ակադեմիա։ Միջնակարգ դպրոցների համար մեկնարկում է բեռնաթափման շրջանը։ Նախարարի խոսքով մեր դպրոցականը հին աշխարհի ամենաբարձ ծրագրերից է։ Շոշափելի նորություններ կլինեն նաև վիրտուալ առումով։ Մինչև տարվա վերջ համացանցին կմիանա 414 դպրոց, այսինքն ընդհանուր առմամբ մոտ 93.5%-ը, իսկ համակարգի ճաշակերտ հավերաբերակցությունը կլինի 1:25-ի։ Նախարար Աշոտյանը սկսում է մանկապարտեզներից, Հանրապետության 70 համայնք նախադպրոցական հաստատություն չունի, այս տարի դրանք կկառուցվեն համաշխարհային բանկի փողով, կա նաև ավագ դպրոցների կարիք, 15 նոր դպրոց կավելանա։ Ավագ դպրոցների ընդհանուր քանակը մենք տարեվերջին նախատեսում ենք հասցնել 104-105-ի։ Լավ լուրը միջին դպրոցի աշակերտների համար է, դպրոցական ծրագրերը վերջապես կբեռնաթափվեն, դասագրքերը մոտ 20%-ով կթեթևանան թեմաներից։ Մենք այսօր ունենք, կարող եմ ասել, Եվրոպայի տարածքում ամենաբարձ հանրակրթական ծրագրերից մեկը։ Այժմ 2 առանձին խմբեր են աշխատում ծրագիրն ավելի հեշտ, այսինքն դասագիրքը երեխային սիրելի դարձնելու համար։ Հաստատվելիք տարբերակը թաքուն չի ընտրվի, հանրային քննարկում կանցկացվի, վստահեցրեց Աշոտյանը։ Սկսելու ենք այդ վերանայումները միջին դպրոցից և այս տարվանից։
Վայոց ձորի նպաստառուն տանիքների դպրոցականներն այս տարի հագուստ ու կոշիկ կստանան։ Փորձնական այս ծրագրից առայժմ 2000 երեխա կօգտվի։ Դասագրքերով ապահովման ծրագրին կուղվի 120 միլիոն դրամ։ 120 միլիոն դրամը պետք է բաշխվի նպատակային ամենախոցելի և դրա կարիք ունեցող իրական կարիք ունեցող երեխաներին։ Այս տարվանից նաև ուսանողական վարկեր կտրվեն առայժմ միայն 50 ուսանողի։ Որպեսզի կրթության մարգելյության խնդիրը ապահովված լինի անկախ սոցիալական ծագումից։ Կրթության ոլորտում շարունակվելու է խոշորացման գործընթացը։ Կողք կողքի գործող քոլեջն ու ուսումնարանը կմիանան, հատկապես եթե դրանք առանձնացվել էին տնօրենի երկու հաստիկ ստանալու համար։ Ակադեմիական ինստիտուտները բուհերի գիտական կենտրոններին կմիանան։ Խելամտության շրջանակում Շեշտետ Աշոտյանը։ Առաջին փորձը մենք կիրականացնենք գյուղատնտեսության ոլորտում։ Եվ իհարկե նախարարությունում կշարունակեն պայքարել կոռուպցիայի դեմ, այս տարվանից արդեն նոր հակակոռուպցիոն ծրագրով։ Արմեն Աշոտյանի փոխանցմամբ կրթության տեսչությունն այստեղ անելիք ունի, բայց նաև նոր լիազորությունների կարիք։ Այս տարի մենք լրջագույն փոփոխություններ ենք ենթարկելու կառուցվածքային և ինչու՞ չէ նաև կադրային։ Իսկ իր պաշտոնանկության լուրերին Արմեն Աշոտյանը թեթև է վերաբերում, մինչև նախարար դառնալը մի 15 անգամ դեսպան էր նշանակվել մամուլում։ Սուսան Բադալյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Հանրապետությունում գրիպի համաճարակի վտանգ չկա, բարձր ջերմությամբ, հազով և գլխացավով ուղեկցվող հիվանդացության ներկա մակարդակը համաճարակաբանները համարում են սեզոնային և նորմայի սահմաններում։ Առողջապահության նախարար Հարություն Խուշկյանի հրամանով սեզոնի մեկնարկից սկսած մոնիթորինգ է իրականացվում ոչ միայն դպրոցներում, մանկապարտեզներում և բուհերում, ուշադրության կենտրոնում են նաև շտապօգնության ամենօրական չերը։ Հանրակրթական հաստատություններում դիտարկումները ցույց են տվել, աշակերտների բացակայության միայն 1%-ն է սուր շնչառական հիվանդության պատճառով։ Ըստ Հայաստանի հիգիենի և հակահամաճարակային տեսչության պետի, մրսածության, հրաբխի և հարբուխի և գրիպի դեպքերը ոչ միայն չեն աճել, այլև նվազել են նախորդ տարվա համեմատ։ Բոլոր դեպքերում մասնագիտական խորհուրդն անփոփոխ է՝ կլինիկական փոքրինչ ախտանշանների դեպքում դիմել բժշկի, չգնալ աշխատանքի, օդակաթիլային վարակից հեռու պահել հատկապես ռիսկային խմբերին, երեխաներին որոշ ժամանակ դպրոց կամ մանկապարտեզ չուղարկել։ Պարտադիր դիմեք բժշկի և մի հաճախեք դպրոց, մանկապարտեզ կամ աշխատանքի, որովհետև դուք ինքներդ բացի այն, որ ձեր առողջությունը հետագայում կարող է լինել բարդություններ, որի հետևանքով թոքաբոր ուղեկցվի հոսպիտալացում, այնպես էլ նաև այստեղ ռիսկայնություն կա, որ դրանով իսկ դուք վարակի աղբյուր եք հանդիսանում և շատ արագ այդ հիվանդությունը տարածվում է այդ կազմակերպ օբյեկտներում։ Մինչդեռ Վրաստանում ատեսակի գրիպից այսօր մահացել է հղիկին, 31-ամյակինը բժիշկների օգնության ներդիմել հունվարի 9-ին։ Սակայն սկզբում լաբորատոր հետազոտությունները չեն հաստատել, որ նա վարակված է խոզագրիպով։ Վիրուսի տեսակը հաստատվել է կնոջ մահից հետո միայն։ Սա այս տարի խոզագրիպից մահացության 3-րդ դեպքն է։ Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի տվյալով 2009-10 թվականներին այդ երկրում արձանագրվել է գրիպից մահացության 33 դեպք։ Լաբորատոր հետազոտություններով հաստատվել է 1.5 000 հիվանդ։ Վրաստանի առողջապահության նախարարությունը բնակչությանը կոչ է արել գրիպի ախտանշանների և հատկապես բարձր ջերմության դեպքում անմիջապես դիմել բժիշկների օգնությանը։ Խոսքը վերաբերում է հատկապես ռիսկային խմբերին, դրանք են մինչև 2 տարեկան երեխաները, քրոնիկ հիվանդներն ու հղի կանայք։ Թուրքական ռադիկալ օրաթերթի փոխանցմամբ Նոբելյան մրցանակակիր հայտնի թուրք գրող Օրհան Փամուկը հունական կատի մերին պարբերականի հետ ունեցած հարցազրույցում եւս մեկ անգամ հայտարարել է, որ ետ չի կանգնում հայերի եւ քրդերի վերաբերյալ ժամանակին առած իր հայտարարություններից։ 2005-ին շվեցարական մամուլին թուրք գրողը հայտարարել էր, որ Թուրքիայում սպանվել է 1 միլիոն հայ եւ 30 000 քուրդ։ Այդ հայտարարության պատճառով Փամուկին թուրքական ինքնությունը վիրավորելու մեղադրանքով սկսեցին հետապնդել Թուրքիայի 301 հոդվածով։ Փամուկը նշում է, որ թուրքական որոշ պարբերականներ աղավաղում են իր տեսակետները, ինչը սակայն քաղաքական խաղ է։ Լիբանանյան ընդդիմությունը, որ գլխավորում է ծայրահեղական Հզբոլահ շարժումը, չի պաշտպանելու Սաադ Հարիրիի թեկնածությունը։ Նոր վարչապետի թեկնածության հարցով քննարկումները, որ պետք է սկսվեին այսօր խորհրդարանում, հետաձգվել են մեկ շաբաթով։